Մինչև սեպտեմբերի վերջ ես այն կարծիքին էի, որ նախարարը, այսպես ասած, չեզոք դերակատարում ունի այդ ամեն ինչի մեջ։ Իմ տպավորությունները այդպիսին էր։ Դե իհարկե չհամաձայնվեցի, մոտ 2 ամիս, ասեմ ձեզ, 2 ամիս տարբեր մեխանիզմներով, տարբեր լծակներով, մանիպուլյացիաներով, նույնիսկ փորձելով պարտադրել, տարբեր մեխանիզմներով փորձել եմ, որ ես այդ 87 միլիոն դրամի եզրակացության տակ ստորագրեմ։ Մեզ ստուգել են շատ պետական տարբեր կառույցներ, ՊԵԿ-ը 2 անգամ, տարբեր աուդիտներ ա եղել, տեսչական մարմինն ա ստուգել։ Ասեմ ձեզ, պետական ֆինանսավորում մեր կենտրոնի 2018 թվականին եղել է 295 միլիոն։ 23-ին ինձ առաջարկում են 228 միլիոնի։ Պատկերացրեք, օպիոիդային կախվածությունը ծանր մի հատ վիճակ է։ Օպիոիդային զրկանքը ծանր վիճակ է։ Այդ ուսումնասիրության ամբողջ նպատակն էր, որ դա պետք է մեր բժիշկները իրականացնեին, իհարկե, մեր բժիշկների ձեռքերով պետք է արվեր, պետք է պացիենտներին համոզեին, որ մետադոնը փոխեն բուպրենորֆինի։ Դե պատկերացրեք, բժիշկը պետք է պացիենտին գնասի, արի դեղը փոխենք, նորմալ չի դա։ Դե իհարկե ես թույլ չտվեցի։ Իսկ մեկ Բարև ձեզ, այսօր մեր հյուրը կախվածությունների բուժման ազգային կենտրոնի նախկին տնօրեն Սուրեն Նազինյանն է։ Շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Ես եմ շնորհակալ։ Պարոն Նազինյան, մայիսի 4-ին դրացավ ձեր պայմանագրի ժամկետը եւ դուք ազատվեցիք կախվածությունների բուժման ազգային կենտրոնի տնօրենի պաշտոնից, ըստ ձեզ ինչու չերկարացվեց պայմանագիրը, եթե նման հնարավորություն ուներ առողջապահության նախարարությունը։ Իհարկե կառավարության որոշմամբ կա այդ հնարավորությունը, մինչև 3 տարի ժամանակ ապացով երկարացնելու տնօրեն պայմանագիրը։ Ասեմ ձեզ, որ 20 թվականի մայիսի 4-ին եւ առողջապահության նախարարության միջև կնքված պայմանագիրը ամենաերկարն է։ Այսինքն առավելագույնը 5 տարի է։ 5 տարի ժամկետով էր կնքվել, դե չերկարացրեց Տիկին Ավանեսյանը, ես իմ կարծիքը արդեն ասել եմ հայտարարությանս տեքստի մեջ, դա իհարկե պայմանավորված էր վերջին 2022 թվականից սկսած կախվածությունների բուժման ազգային կենտրոնի նախարարության մեջ ձևավորված փոխհարաբերություններով։ Ինչ փոխհարաբերություններ։ Ես արդեն նշել եմ, որ 2022 թվականի հունիսի կեսերին առողջապահության նախարարության պետական առողջապահական գործակալությունում պետ փոխվեց, նշանակվեց։ Խոսքը Ահարոն Բարսեղյանի մասին է, որը նախկինում աշխատել էր, եթե չեմ սխալվում, Ուիգմոր բժշկական կենտրոնում եւ նաեւ իհարկե Արֆարմացիայում, որը փոխկապակցված է Տիկին Ավանեսյանի հետ։ Նշանակույնից 1 ամիս անց մեր կենտրոնում ստուգում առողջապահության նախարարի հրամանով ստուգում իրականացվեց, որի արդյունքում աստղաբաշխական թվերի խախտումներ ճակերտներով արձանագրվեցին 5 տարբեր կետերով ավելի քան 260 միլիոն դրամի, ընդ որում ստուգումը ներառել էր միայն իմ պաշտոնավարման ընթացքը, այսինքն 20 թիվ, 21 թիվ եւ 22-ի առաջին կեսը։ Մեկ ամիս էլ չէր անցել, մենք առարկություններ ներկայացրեցինք, բավական հիմնավոր, ասենց մի բան ասեմ, եթե իրանց եզրակացությունը 5 էջ էր, մեր ներկայացած առարկությունները 23 էջ էին։ Առարկություններով մենք համաձայնվել էինք միայն 3 միլիոն դրամի չափով խախտումների հետ, որը ռեալ ու ցանկացած մեծ բժշկական հաստատությունում պետական պատվերի մասով հնարավոր են խախտումներ, դու այդ հետո վերադարձնում ես կամ կասեցնում են արդեն սեպտեմբերին կոնկրետ առողջապահության նախարարի մոտ քննարկում իրականացվեց իհարկե։ Մինչև սեպտեմբերի վերջ ես այն կարծիքին էի, որ նախարարը, այսպես ասած, չեզոք դերակատարում ունի այդ ամեն ինչի մեջ։ Իմ տպավորությունները այդպիսին էր, բայց արդեն 22 թվականի հոկտեմբերից ես հասկացա, որ առողջապահության նախարարը ուզում է, որ ես այդ գոնե երկրորդ, հետո եզրակացություն փոխվեց արդեն սեպտեմբերի 30-ով, այդ եզրակացությամբ երկրորդով պարզվեց 170 միլիոնը սխալ են գրել։ Աշխատավարձի մասով էր այնտեղ, նաև տուժ ու տուգանք էր գրած, մնաց 87 միլիոն, ընդ որում երկրորդ եզրակացություն ինքը բովանդակային իմաստով խիստ տարբերվում էր
առաջին եզրակացությանը։ Այն որ ոնց որ գիտեք, ոնց որ անպայման մի բան գրեն։ Ընդ որում երկրորդ եզրակացության մեջ հղում կար դաժե նույնիսկ մի հատ իրավական ակտի վրա, որը այդ պահին գոյություն չուներ։ Դե իհարկե դրա հետ չհամաձայնվեցի ու այդ դա արդեն 22 թվականի հոկտեմբերից ես հասկացա, որ իրական առողջապահության նախարարությունը ամեն ինչ անում է, որ ես այդ գոնե երկրորդ եզրակացության տակ ստորագրեմ, նույնիսկ առողջապահության նախարարի կողմից ինձ առաջարկվեց ստորագրեմ անպայման եւ 4 տարվա ընթացքում այդ 87 միլիոնը մարենք կենտրոնը։ Դե իհարկե չհամաձայնվեցի, մոտ 2 ամիս, ասեմ ձեզ, 2 ամիս տարբեր մեխանիզմներով, տարբեր լծակներով, մանիպուլյացիաներով, նույնիսկ փորձելով պարտադրել, տարբեր մեխանիզմներով փորձել եմ, որ ես այդ 87 միլիոն դրամի եզրակացության տակ ստորագրեմ։ Բանը հասավ նրան, որ արդեն նոյեմբերին ես ինքս ասացի, որ ես դիմել եմ գլխավոր դատախազություն, նախարարի ինձ համակարգող տեղակալին, մեր կենտրոնը համակարգող, այդ ժամանակ Տիկին Լենան Անուշյանն էր, որից հետո արդեն երրորդ եզրակացությունը կազմվեց, առողջապահության նախարար դիրքորոշում գրեց, որ կենտրոնը իրավական առումով ճիշտ է, նու էս իմ գլխավոր դատախազության անոնտալուց հետո իհարկե։ Երրորդ եզրակացությամբ նախարարը դիրքորոշում գրեց, որ շատ չմանրամասնեմ, նախարար գիտեք ինչ դիրքորոշում գրեց, որ մենք ճիշտ ենք իրավական առումով, բայց պետական առողջապահական գործառույթ ճիշտ ենք չափորոշիչներով, ընդ որում այդ չափորոշիչները ինքն էր հաստատել։ 22 թվականի այդ հունվարի չափորոշիչը, որի կետերով մենք աշխատել ենք, մեր գործունեությունը իրականացրել ենք, այդ չափորոշիչը հենց Տիկին Ավանեսյանի հաստատած չափորոշիչն էր իր նախարարեղած շրջանի, բացի այդ միջև էլ մի հատ ուրիշ չափորոշիչ կար 18 թվականի օգոստոսի չափորոշիչը, նարկոլոգիական բուժօգնության մասին այդ չափորոշիչը, այդ չափորոշիչն էլ հաստատվել է նախկին նախարար պարոն Թորոսյանի շրջանում, բայց Տիկին Ավանեսյանը եղել է նախարարի տեղակալ եւ համակարգել է հենց իրավաբանական վարչությունը։ Երրորդ եզրակացությամբ ճիշտ է Տիկին Ավանեսյանը գրել էր, որ մենք ճիշտ ենք, բայց այնուամենայնիվ 20 միլիոն կասեցրեցին։ Այսքան է։ Շատ լավ, իսկ թեև իրականությունը 3 միլիոնի կարգ էր խախտում։ Այսինքն 260 միլիոնից իջավ հասավ 20 միլիոն։ Ընդ որում այդ նույն մարդիկ, ովքեր այդ եզրակացությունները գրել էին, մեկը Պագի պետի, երկուսն էլ Պագի պետի տեղակալ են հիմա, կոնկրետ մեկի հարցով Տիկին Ավանեսյանը խոստացել էր հանի գործից, ազատի գործից այդ եզրակացության կապված, բայց իհարկե այդ մարդիկ հիմա աշխատում են։ Իսկ Պագից բացի ուրիշ որևէ կառույց ստուգումներ անցկացրել է ձեզ մոտ, օրինակ ՊՎՑ-ն։ Այո, ՊՎՑ-ն մեր կենտրոնում մշտադիտարկում իրականացրեց անցյալ տարի։ 23-ի աշնանից, ընդ որում նաև այս խնդիրները վերհանեցին իհարկե իրանք։ Մեծ ստուգել են շատ պետական տարբեր կառույցներ, ՊԵԿ-ը 2 անգամ, տարբեր աուդիտներ ա եղել, տեսչական մարմինն ա ստուգել։ Շատ լավ, իսկ որոնք էին հիմնական խոչընդոտները ձեր աշխատանքային գործունեության ընթացքում։ Գիտեք ոնց, երբ որ դու առողջապահության նախարարության ենթակա հաստատություն ես, քո ամեն ինչը պայմանավորված է առողջապահության նախարարությունով։ Նույնիսկ հասարակ օրինակ ես կարամ մի հատ sense օրինակ հիշեմ, 23 թվականին տեսչական մարմինը առողջապահական եւ աշխատանքի տեսչականին գալիս է ստուգում է իրականացնում մեր կենտրոնում։ Ու 3 սարք հին հնացած սարքեր կառավարության որոշումով նախատեսված էր, որ պետքա ունենանք։ Այդ սարքերը հիմա չեկել ճարի։ Կարամ թվեմ հակացավային էլեկտրախթանիչ, նեյրոխթանիչ, ասենց ինչ-որ սարքեր են, որոնք 50-ական, 60-ական թվերին են կիրառվել։ Ու հիմա քանի որ դեղագիտությունը զարգացել է, այդ սարքերը չեն կիրառվում, ընդհանրապես բժշկական պրակտիկայում չեն կիրառվում, չես էլ ճար այդ սարքերից, եթե ուզենաս։ Այս օրինակ եմ բերում, ուղղակի տեսչական մարմինը արձանագրում է դա խախտում, տուգանում է, տվյալ դեպքում ինձ։ Ու տնեն են տուգանում նման դեպքում։ Ու ինձ խորհուրդ են տալիս, որ քաղաքականություն իրականացնող մարմինը, տվյալ դեպքում առողջապահության նախարարություն, նախաձեռնի կառավարության որոշման մեջ փոփոխություն, որ այդ 3 սարքեր հանվեն լիցենզավորման մասին կառավարության որոշման մեջից, եւ նաեւ նամակ գրի տեսչական մարմնին, պաշտոնական, որ այդ սարքերը իրական բժշկական պրակտիկայում չեն կիրառվում։ Ես օրինակ եմ բերում, դա տևեց ամիսներ։ Այսինքն այնքան եկան վերստուգեցին,
Արդյունքում տենց էլ կառավարության որոշման մեջ նախաձեռնություն չարեցին, դե ես վստահ եմ որ դա դիտավորյալ էր արվում։ Ամիսներ շարունակ, այնքան մինչև ես երրորդ անգամ տուգանվեցի։ Պատկերացնում եք, ընդհանրապես պետք էր մի հատ նամակ գրել եւ կառավարության որոշման մեջ համապատասխան փոփոխություն նախաձեռնել, որը հենց առողջապահության նախարարության կարևորագույն ֆունկցիան է։ Օրինակ տեսչականոնը չի կարող, տեսչականոնը այդ լիազորությունը չունի կառավարության որոշման մեջ փոփոխություն նախաձեռնելու։ Սենց ֆինանսական խնդիրներ կենտրոնի համար, կենտրոնի ֆինանսավորումը այսին արդեն 23 թվականի պետական ֆինանսավորումը նվազեցրին, ինձ առաջարկել էին մի հատ պայմանագիր պետական պատվերի, որը 228 միլիոնի էր։ Ասենք դա կա էլի, դա գոյություն ունի, դա թղթի վրա է այդ ամեն ինչը։ Ասեմ ձեզ, պետական ֆինանսավորումը մեր կենտրոնի 2018 թվականին եղել է 295 միլիոն։ 23-ին ինձ առաջարկում են 228 միլիոնի։ Ու դրա նպատակն էր, որ ասենք խնդիրներ առաջացնեն, քինախնդրություն անեն, հետո իհարկե երկարատև պայքարից հետո ես թե նախարարի մեզ կուրացնող տեղականի նկատմամբ Տիկին Նանուշյան մոտ 1 ամիս անց արդեն մարտին նոր պայմանագիր առաջարկում 330 միլիոն դրամի, որը էլի քիչ է մեր կենտրոնի համար, այն է ստեղծված իրավիճակում։ Այսինքն 18 թվականի 295 միլիոններ, 23-ի 330։ Նույնը նաև 24 թվին արդեն։ Ու անընդհատ ինչ-որ տարբեր խնդիրներ, այն որ դու հասկանում ես, որ քո կենտրոնի գործունեությունը անդադ խանգարում են։ Իսկ ո՞րն է նպատակը։ Դե որ թողես գնաս էլի, ենթադրում եմ։ Իսկ ինչ խնդիր ունեին ձեզ հետ։ Դե ասեցի։ Չէի ենթարկվել եւ Տիկին Ավանեսյանի պագի պետի ակտերը չէի ստորագրել։ Դրա համար ձեր դեմ արշավ էին սկսել։ Ու արշավ չի դա գիտեք ոնց։ Դու անընդհատ գործի ես գնում, աշխատանքի ես գնում, քո մեջ այն տպավորությունն է, որ իրանք չեն ուզում քո հետ աշխատել։ Բայց ես իհարկե 5 տարի լրացրի։ Շատ լավ, վերջերս ձեր Facebook-յան էջում գրել էիք, որ առողջապահության նախարարության գլոբալ հիմնադրամի ծրագրերի համակարգման խմբի ղեկավարից նամակ եք ստացել, որով առաջարկել են 50 պացիենտների 3 տարի շարունակ երկարատև բուժման կուրս անցնեն նոր գրանցված դեղամիջոցներով, մի քիչ կմանրամասնեք այս պատմությունը։ Նայեք, օպիոիդային կախվածություն ունեցող պացիենտներին ամբողջ աշխարհում դա ամենաէֆեկտիվ բուժումն է, օպիոիդները դրանք քնաբեր կակաչից ստացող թմրամիջոցներն են, որոնք գերազանցապես գործածվում են ներարկային ճանապարհով։ Օրինակ հերոինը, ացետիլացված ափիոնը եւ այլն։ Մեր պացիենտներին ամբողջ աշխարհում էլ այդպես փոխանակ բուժում է նշանակվում, որ իրանից ենթադրում է առանց ժամանակային բժշկական օգնություն, երբ որ օպիոիդային կախվածություն ունեցող պացիենտը յուրաքանչյուր օր ստանում է մետադոն կամ մետադոնանման այլ նյութ, օրինակ բուպրենորֆին։ Ու ամեն օր ԱՄՆ-ում ես շատ հանկարծ հունվար թե փետրվար, ես կարծեմ փետրվարն էր ավելի շուտ, ես նամակ եմ ստանում տվյալ անձից, Տիկին Ինես Ասմանգուլյանից, որը միավի տուբերկուլոզի եւ մալարիայի դեմ պայքարի առողջապահության նախարարության գլոբալ հիմնադրամի, այդ գլոբալ հիմնադրամը հենց այդ ուղղությամբ է բանանում իր գործունեությունը, որը մասնագիտական որևէ առնչություն չունի, ասեմ ձեզ, եթե չեմ սխալ ինքը մասնագիտությամբ հոգեբան է։ Նամակը իհարկե Տիկին Ինես Ասմանգուլյանն է գրել, բայց ինքը թե նախարարին էր տեղեկացրել, թե Տիկին Նանուշյանի եւ գլոբալ հիմնադրամն է Տիկին Նանուշյանի համակարգման ենթակա է։ Գիտեք ոնց չեն գալիս էլի քեզ, ասենք, բռնում ասում ամպն պետք է անես։ Բայց այն որ ամեն ինչ արվում է նրա համար, այդ ամերիկական բուպրենորֆինը, որ նոր ԱՄՆ-ում գրանցվել, ինքը կարող է լավ միջոց է։ Ես ինքս առաջարկել եմ այդ նույն դեղը ու նմանատիպ փոխանակ բուժման այլ դեղամիջոցներ գրանցեն մեր երկրում, պետականորեն ոնց որ նույն մետադոնն է տրամադրվում, նույն ձև այդ դեղամիջոցներով էլ բուժում իրականացնում, բայց իրաց նպատակը հետազոտող ուսումնասիրությունն էր։ Այսինքն գրանտային ծրագիրը 3 տարվա ժամկետով ու գիտեք ոնց պատկերացրեք օպիոիդային կախվածությունը ծանր մի հատ վիճակ է։ Օպիոիդային զրկանքը ծանր վիճակ է։ Այդ ուսումնասիրության ամբողջ նպատակն էր, որ դա պետք է մեր բժիշկները իրականացնեին, իհարկե, մեր բժիշկների ձեռքերով պետք է արվեր, պետք է պացիենտներին համոզեին, որ մետադոնը փոխեն բուպրենորֆինի։ Ես մասնագիտական մանրամասնությունում չմտնեմ, բայց ասեմ ձեզ,
օպիոիդային կախվածություն ունեցող պացիենտները վարքային լրջագույն խնդիրներ ունեցող անձինք են, պատկերացնում եք արդեն ներարկային թմրամիջոցների գործածողները ովքեր են։ Բացի այդ 3 տարի հետո հայտնի չէր լինելու այդ բուպրենորֆինով լինելու էր այդ բուպրենորֆինը, թե չէ, թե էլի պետք է անցնենք մետադոնին։ Կամ պետք է մոնիտորինգ արվեր այդ դեղի ազդեցությունը, այսինքն դեղի էֆեկտները, ազդեցությունը։ Դե պատկերացրեք, բժիշկը պետքա պացիենտին գնասի, արի դեղը փոխենք, նորմալ չի դա։ Դե իհարկե ես թույլ չտվեցի։ Իսկ մետադոնի արդյունավետությունը ինչպիսին է։ Օպիոիդային կախվածությունով պացիենտների դեպքում մետադոնային բուժումը ամենաէֆեկտիվ բուժումն է։ Շատ լավ, իսկ այս ամենից նախարարը տեղյակ էր։ Իհարկե։ Որ այս նկատի ունեք ես ուսումնասիրություն են առաջարկել 50 հոգի։ Իհարկե, նամակի մեջ իր անունն կար։ Լավ, իսկ իր հետ քննարկել եք երբևէ այս հարցը։ 24 թվականի փետրվարին։ Իր դիրքորոշումն ինչպիսին է եղել։ Առաջարկեց, որ անենք ուսումնասիրությունը։ Վտանգներ չէր տեսնում այդտեղ։ Չեմ կարող ասել։ Շատ լավ, իսկ ինչ ծրագրեր կիսատ մնացին, որ չհասցրեցիք անել տնօրեն եղած ժամանակ։ Ճիշտ ասած, իրականում 20 թվականից սկսած մեր կենտրոնում շատ բան փոխվեց։ Ես իհարկե հպարտ եմ դրա համար։ Այն որ ամբողջ կենտրոնը հիմնանորոգվեց 20 թվականին, կահավորվեց, նոր սարքավորումներ մենք ստացանք։ Իհարկե հիմնական մեր հիմնանորոգման աշխատանքն ու կահավորման գործընթացը դա իրականացվել է 2021 թվականի առաջին կեսերին, որովհետև նախկին նախարարի ժամանակ մեր ֆինանսավորումը կտրուկ ավելացեց, որի հաշվին մենք կարողացանք 4000 քառակուսի մետր տարածք հիմնանորոգենք, բոլորովին նոր կահույք ձեռք բերենք, նոր մահճակալներ եւ այլն։ Ամբողջ ջրամատակարարման եւ ջրահեռացման համակարգը, որ 60-ական թվականից չէր փոխվել, այդ ամբողջ համակարգը փոխեցինք, ինչեւ ահագին գործ արեցինք, կիսատ ծրագրեր, դե նարկոլոգիական ծառայությունը գիտեք ոնց ինքը մեր մասնագիտությունը ինքը դինամիկ, շատ արագ զարգացող մասնագիտություն է։ Դե հնդածս ինքը պետք է անընդհատ ու զարգացնես, էլի։ Իսկ հիմա ինչով եք պատրաստվում զբաղվել։ Հիմա հանգստանում եմ։ Եվ ինչ ծրագրեր ունեք։ Ես իհարկե ոլորտում եմ մնալու, որոշում չունեմ կոնկրետ ինչով զբաղվեմ։ Իհարկե առաջարկներ կան, ինձ շատ մարդ է ճանաչում, առաջարկներ են անում, բայց կոնկրետ այս ժամանակահատվածում ուզում եմ հանգիստս վայելեմ, որովհետև անցած 5 տարիների ընթացքում ես արձակուրդ գնացել եմ իրար գումարած 50 օր։ Իսկ նոր ժամանակավոր պաշտոնակատարին ինչպես եք վերաբերվում։ Շատ լավ, դա շատ խելամիտ որոշում էր Գաներ Աֆալոնային Վարդազյանին նշանակել կենտրոնի տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար, բայց հաշվի առնելով այն հանգամանքը, որ Կախվածության բուժման ազգային կենտրոնը ինքը յուրահատուկ կենտրոն է, ամեն մեկը չէ որ կարա տեղ աշխատի, որովհետև մենք ունենք տոքսիկոքիմիական լաբորատորիա, երբ որ մարդու օրգազմի կենսամիջում թմրամիջոցներ են հայտնաբերում, նույն փոխարինող բուժման ծառայությունը, երբ որ 600-ից 612 կարծեմ պացիենտ այս պայծրության փոխարինող բուժում ստանում։ Դուք պատկերացրեք 612 օպիոիդային կախվածություն ունեցող անձ, որոնք ասում են վարքային խնդիրներ ունեն, շատերը դատվածություններ ունեն եւ այլն։ Իհարկե մենք շատ սիրում ենք մեր պացիենտներին, բայց մեր կենտրոնի գործունեությունը ինքը դժվար է։ Ու ամեն մեկը չի կարող այնտեղ աշխատի։ Հաշվի առնելով այս առանձնահատկությունները։ Դրա համար շատ լավ է, որ գոնե Տիկին Վարդազյանին նշանակեցին ժամանակավոր պաշտոնակատար, որովհետև ոլորտի տարանջություն ունեցող մարդ համար ուղղակի դժվար կներ։ Իսկ 612 հոգի ասեցիք մետադոնային բուժում ստացող է։ Իրենց այդ ձեր ֆինանսական միջոցները, արկա ռեսուրսները բավականացնում էր այդ իրենց բուժումն ապահովելու համար։ Դե կա անվճար պայմաններով փոխանցող բուժում, հա, իմիջիայլոց այդ դրա ֆինանսումը դադարեցրեցին 23 թվին, գլոբալից էր ֆինանսան, գլոբալ հիմնադրամից։ Պարոն Ահարոն Բարսեղյանը այդ էլ դադարեցրեց 23-ի սկզբին հունվարին։ Մենք սպասում ենք, որ գլոբալը պետքա դադարեցնի, սկսի պետական պատվերով իրականացվել ու խոստացել են նույնիսկ, ես բազմիցս զեկուցագրեր եմ գրել, բանավոր խոստացանից որ կլինի, բայց հանկարծ որոշվեց, որ չի ֆինանսավորվում։ Նույնիսկ ավելին ասեմ, ես հարց եմ տալիս, ասում եմ, մենք պահպանության ծառայության հետ պայմանագիր ունենք ոստիկանության, որտեղ կրկնում եմ, մեր հիվանդանոցին պետք է ոստիկան։ Ինձ ասում է, ձեզ միլիցիա պետք չի, ասում է։ Ոստիկան էլի։ 10 միլիոն դրամ, ասեմ, տարեկան 10 չէ, 8-9 միլիոն դրամի կարգի մենք փոխանցում ենք ոստիկանության այդ ծառայության համար։ Մետադոնը կենտրոնացված է գնվում,
նախարարությունը վճարովի համար մենք ենք գնում մետադոն։ Ասեմ ձեզ, դա էլ է հետաքրքիր։ Ես այն օրն լրագրողներից մեկին հրապարակի ասեցի։ Ուրեմն մետադոնային բուժումը Հայաստանում գոյություն 2009 թվականից։ Պացիենտների թվականակը ընդհանրապես ցենց աճում է։ Պատկերացրիք։ Մետադոն Հայաստան ներկրվել է այդ տարիների ընթացքում մինչև 2021, մինչև այսօր էլ ներկրվում է Արֆարմացիա դեղ ներկրող ընկերության կողմից։ Տարիներ շարունակ իրանք են ներկրել։ Դեղահաբերով մետադոն, ամերիկական բավականին թանկ մետադոն էր։ Ես 20 թվականին նախանի զեկուցագիր գրեցի 4 կետով հիմնավորելով, որ դեղահաբերով մետադոնը պետք լավ կնի փոխվի հեղուկ կոնցենտրատ։ Առաջին այն էր, որ ես քրեակատարական համակարգում եմ աշխատել։ Օրինակ դեղահաբերով մետադոնի ժամանակ պացիենտները հաճախ բերանի խոռոչում, դե ասում են վարքային խնդիր ունեցող մարդիկ են, բերանի խոռոչում կարող են պահել, իսկ մետադոնը թմրամիջոց է։ Պահել, հանել, հետո էլի խաբել, այսպես ասած, հանել, կուլ չտալ։ Այդ իսկ հեղուկի դեպքում դա հնարավոր չէ, հեղուկը։ Երկրորդ պատճառն էր, որ ի տարբերություն հեղուկ մետադոնի, որը դու նոսրացված ես տալիս պացիենտին, այսինքն մի քիչ լցնում ես, ոնց որ օրինակ կատվախոտի թուրմը։ Դու հետո հեղուկ ես ավելացնում, ջուր ես ավելացնում վրան, իհարկե դեղահաբերով մետադոնը ապօրինի շուկայի համար, սև շուկայի համար ավելի գրավիչ էր ու ավելի մեծ պահանջարկ ուներ, քան հեղուկը։ Այս երկրորդ կետը։ Երրորդ կետը այն էր, որ հեղուկը թույլ է տալիս, որ բժիշկը ճկուն լինի։ Նայեք, դեղահաբերի դեպքում 5-10-40 մգ-անոց դեղահաբեր են, այսինքն դեղաչափի կարգավորման ժամանակ դու 5 մգ-ով կամ 10-ով պետք է ավելացնես կամ նվազեցնես դեղաչափը։ Հեղուկի դեպքում դու կարաս 1 մգ-ով էլ ավելացնես, պակասնես համապատասխան դոզատով։ Այսինքն բժիշկները կարողանում են ավելի ճկուն կարգավորեն դեղաչափերը եւ այլն։ Եվ չորրորդ պատճառը, որ ամենակարևորն է, դա էժանությունն էր։ Ու իմ զեկուցագրի արդյունքում պարզ ասեմ, ես ինձ կոնկրետ չեմ կարող ասեմ հաշվարկ, բայց Հայաստանի Հանրապետության, այսինքն մեր առողջապահության նախարարության կողմից գնվող մետադոնը սկսեց գնվել առնվազն 4 անգամ էժան։ Ելի եմ ասում պայմանական, եթե ընդունենք այդ տարի մեր երկիրը գնում է 100 միլիոն դրամի մետադոն, չէ՞։ Հիմա գնում է 30 միլիոն դրամի մետադոն, օրինակ եմ բերում ես։ Ընդ որում պացիենտների թվականակն ախր ավելանում է։ Հասկացաք, չէ՞։ Պատկերացրեք, ասենք էլի դեղահաբեր լիներ, ավելի մեծ էր թիվը լինելու։ Ու դրա արդյունքում երևի հարյուրավոր միլիոնների մեր երկիրը խնայողություն արի։ Բայց էլի նույն ընկերությունից են գնում։ Հիմա մի հատ հետաքրքիր բան էլ ասեմ։ Անցյալ տարվա մետադոնը, մի շիշը պայմանական, 1 լիտր մետադոնը, կոնցենտրատը, նախարարությունը գնել է 15000 դրամով։ Մոտավոր։ Ես այս տարի մրցույթ եմ հայտարարում մեր վճարովի ծառայության մետադոնի համար, էլի Արֆարմացիան է գնել իհարկե, ինձ առաջարկում է 60000 դրամով։ Ես 25000 նախաշվեն գին ենք դնում, մրցույթը հայտարարում ենք տենդերը։ Արֆարմացիան 3 անգամ առաջարկեց 60000, վերջում դե տարբերակ չունես դու։ Բայց այդ դեպքում մրցույթը չի կայանում, չէ՞, եթե նախաշվեն։ Չէ, դե ստիպված, բայց պետքա, չէ՞, պացիենտը ստիպված ես արդեն 60000-ով գնացի իրանցից։ Ընդ որում նկատել էր, որ ուրիշ ֆիրմաներ չեն ուզում մասնակցեն։ Օրինակ, մեզերի դեղ ներկրող ֆիրմաներ ունենք, որոնք մի պահ նույնիսկ իրանք մի 2-3 տարի առաջ, եթե չեմ սխալվում, այդ ֆիրմաները մասնակցում են մրցույթին, հիմա ոչ մեկ չի մասնակցում։ Տարօրինակ չի։ Տարօրինակ է, բայց դեղագործական դեղ ներկրող ֆիրմաներն էլ իրենք Հայաստանում բավական խոշոր ֆիրմաներ կան, եթե ցանկություն ունենան։ Այդ խոշոր ֆիրմաները ժամանակին մասնակցում են մրցույթներին, հիմա չեն մասնակցում։ Չէ, 15, եթե 15000 ժբա ոնց 60։ Ինչևէ, ստիպված 60000-ով առանք, դե պացիենտին պետք է տաս, չես կարող ընդհատես այդ մարդկանց բուժումը։ Շատ լավ, շնորհակալ եմ պարոն Նազիմյան հետաքրքիր զրույցի համար։ Շնորհակալ եմ մեզ դիտելու համար, շարունակեք հետևել հետքին եւ բաժանորդագրվեք մեր YouTube-յան ալիքին։